հաշվի առնելով վերջին դեպքերը փորձենք ամփոփել նախորդ 1 տարվա ընթացքում Հայաստանում անցկացված խաղաղ հավաքների վիճակագրությունը ըստ Հելսինկի անկոմիտեի իրականացրած մշտադիտարկման արդյունքների։ Երևանում, Գյումրիում եւ Վանաձորում 2015 թվականի հուլիսի 6-ից մինչեւ 2016-ի հունիսի 30-ը կայացել է 126 հավաք, որոնցից 55-ը ունեցել է քաղաքական բնույթ, իսկ մյուսները սոցիալական կամ գործերի արդարքնության պահանջով։ Հավաքների 66%-ում մասնակցել է մինչեւ 100 մարդ, 28%-ում 100-ից 1000 եւ ընդամենը 6%-ում 1000-ից 10000 մարդ։ Ոստիկանները ներկա չեն եղել դիտարկված հավաքներից միայն 2-ում։ Բազմաթիվ հավաքների ընթացքում ոստիկանների քանակը անհամաչափ մեծ է եղել, իսկ 20 հավաքի ընթացքում անգամ գերազանցել է մասնակիցների թիվը։ 29 խաղաղ հավաքների ընթացքում ոստիկանության կողմից տեղի են ունեցել էական միջամտություններ, որոնք դրսևորվել են երթը կանգնեցնելով, ուժի կիրառմամբ մասնակիցներին այլ վարք տեղափոխելով, որոշ շենքերին մոտենալու արգելքով, ինչպես նաև հավաքի մասնակիցներին ձերբակալելով։ Դիտարկված 126 հավաքներից 7-ի ընթացքում ոստիկանությունը բերման է ենթարկել հավաքի մասնակիցների այս կերպ՝ դադարեցնելով հավաքներից 3-ը։ Նշված հավաքներից ընդհանուր առմամբ բերման են ենթարկվել 135 հավաքի մասնակիցներ։ Ոստիկանության կողմից առավել շատ միջամտություններ են եղել նախագահի նստավայրի մոտ հավաքներ անցկացնողների նկատմամբ։ 2015 թվականի հունիսի 23-ին Էլեկտրիկ Երևան հավաքի ընթացքում ոստիկանության ոչ իրավաչափ գործողությունների առիթով հարուցված քրեական գործը դեռ նախաքննության փուլում է։ Այս դեպքերից 1 տարի անց լրատվամիջոցների 21 աշխատակցի տուժող ճանաչված լինելու պարագայում գործով որևէ կասկածյալ կամ մեղադրյալ չկա։